Բարև ձեզ, Լիլիթյան, ո՞նց եք։ Շնորհակալություն, լավ եմ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Ո՞նց անցավ ձեր նկարահանումները։ Անկեղծ ասած, ոչի առումով ինքը առհասարակի մեջ է։ Ես այո, ես ինձ զգում եմ տարիքով շատ ավելի մեծ, ինչ որ դից կոմսոմոլի առաջի քարտուղար։ Դե ձեզ տարիքով մեծ լինելը ու զգալը մի քիչ դժվար է հավատալ, բայց ոչ, իսկ ինչ ոչ կնախընտրեիք։ Դե ես ավելի մի քիչ country ոչի, ավելի ռոքային, այդպես ոչի։ Որը ավելի մի քիչ որ ավելի ինչ, չգիտեմ, որոշակի էներգիա կհաղորդեր, իսկ այս ոճի մեջ, չնայած ես հավանեցի այս պիճակը, հավանեցի կոշիկները, նույնիսկ պայուսակը, բայց ես ոճը ինչ, այսպես ասած, իմ էներգիան այս ոճը խլում է եւ թաքցնում է իմ հմայքը։ Ձեր հմայքը շատ դժվար է թաքցնել, Լիլի ջան, բայց եկեք գիտեք ինչ, փորձենք այս ոճում ռոքային իմիջ ստանալ։ Ես նաև ավելացնեմ, որ մի քիչ վերնաշապիկը չհավանեցի, որովհետև ինքը ինձ վրա շատ մեծ է ու առհասարակ չափսերով ավելի մեծ ու այդպիսի վերնաշապիկներ, ովքեր այսպես ասած տեսանելիորեն ավելի մեծ են ցույց տալիս վերևի հատվածը, ես միշտ այդպիսի վերնաշապիկներ խուսափում եմ։ Այո, բայց դե հիմա ոչ է, համենայն դպս մենք ինձ թվում է այդքան էլ վատ չէ ստացվել։ Չէ, շատ լավ է ստացվել ու ես իհարկե ռուսերեն կասեմ, Красоту ничем не испортишь. Բայց եկեք այս տեսքով մի հատ ինձ ագրեսիվ պոզա ունենք, ցույց տվեք Ռոբերտին։ Լրագրող, եթե չեմ սխալվում։ Այո, եւ ես ոճը իսկապես ոճաբանը ճիշտ իրախին է կպել։ Այսինքն այս ոճը ավելի համապատասխանում է պաշտոնական հանդիպումներին, հարցազրույցներին, քաղաքական գործիչների հետ հանդիպմանը։ Այդ առումով ոչ մի, այսինքն տարաձայնություն չկա։ Իսկ լրագրողության որ ոճին եք պատկանում, այսպես ասած, դժբախտաբար ես առավելապես գրում քաղաքականության մասին, սակայն իմ այսպես ասած տարեկքը դա ռազմական լրագրությունն է եւ հենց մագիստրոսական թեզն էլ ես ռազմական լրագրության թեմայով եմ պաշտպանել ու դա իմ տարեկքն է, շատ եմ սիրում եւ առհասարակ հաշվի առնելով մեր տարածաշրջանի խնդիրները ու նաեւ հաշվի առնելով ռազմական ներդրությունը շատ պետք է նույն լուսաբանել, շատ դեպքերում մեր ներագրողները առհասարակ չգիտեն ինչպես լուսաբանել ռազմական ոլորտը, այդ պատճառով շատ խնդիրներ են, շատ թերություններ են նկատվում, ինչի արդյունքում են վերջում ավելացնել նաև, ինչի արդյունքում են ակնհայտ սխալները, այսինքն ազգային անվտանգության հետ խնդիրներ։ Լիլիթ ջան, բայց մենք այսօր դրա մասին չենք խոսալու, մենք խոսալու ենք ձեր ոճի մասին, ձեր պրոֆեսիա կա պարմյանսկի։ Այս իմ մասնագիտության։ Ձեր մասնագիտության մասին, բայց ուզում եմ ծանոթացեք ապագա Քրիստիան Ամանպուրը Հայաստանի։ Լավ, մենք ոնց ենք։ Ունենք լուսանկարներ, բայց ուզում եմ միասին նկարել։ Այո։ Ունենք։ Okay։ Շատ շնորհակալություն ձեզ նույնպես։ Հաջողություն։ Նմանապես շատ հաճելի է ցիպել, շնորհակալություն։ Համենայն դեպս ես լավատեսորեն եմ մտնում եւ բավարարակ այս ոճի ես երբեւե հակուս չեմ հակել։ Ինձ թվում է, որ լավ շատ ցիպ ստացեց։